Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ հզոր իմ հայ ազգ, ես Արտուր Ֆարմանյանն եմ, Հայաստանի ժողովրդական կոմունիստական կուսակցության ղեկավարը։ Սիրելի բարեկամներ, կներեք, որ հիմա մի քիչ ուշուշ եմ մտնում եթեր, քանի որ խիստ զբաղված եմ, որպեսզի ես ունենամ ձեզ ասելիք։ Հիմա եկեք սկսենք այսօրվա հաղորդումը հետևյալ տեսահոլովակից, մի հատ վերհիշենք Նիկոլ Փաշինյանին։ Խնդրեմ տեսահոլովակը։ Իսկ որպես ձեռբերում այս 30 տարիների ընթացքում ինչ կնշեք։ Արցախի պատերազմում հաղթանակը պետք է արձանագրել, որ Ղարաբաղի շարժումը ճակատագրական սխալ է եղել մեզ համար։ այսօր հայոց արժանապատվության միջնաբերդի Շուշիի ազատագրման 16-րդ տարեդարձն է։ Եվ ես նախ եւ առաջ ուզում եմ բոլորիս շնորհավորել այդ դարակազմիկ եւ շրջադարձային հաղթանակի առիթով։ Շուշի մեկ դժբախտ, դժգույն քաղաք էր, մեզ պետք էր Շուշի։ Ամբողջ հայությունը կռվելու է անմնացող, ամեն ծառի, ամեն քարի, ամեն սանտիմետրի եւ ամեն միլիմետրի համար։ Հայաստանի Հանրապետությունը չի պատրաստվում պատերազմ վարել Լեռնային Ղարաբաղի համար։ Հնարավոր չէր պատերազմ կանգնեցնել կամ կանխել։ Հնարավոր չէր ուղղակի։ Կարող ենք կանխել պատերազմը, որի արդյունքում մենք կունենայինք այս նույն վիճակը, իհարկե առանց զոհերի։ Ու մենք կհաղթենք, ու մենք անպայմանորեն կհաղթենք, ու չկասկածեք։ Եվ ես հպարտ եմ, այո, մենք պարտվել ենք եւ այս պարտության պատասխանատվությունը մերն է։ Այդ սարի ծերին, որտեղ տարվա կեսը ձուն է։ Ինչներից է պետք։ Ասում են հող ենք կորցրել։ Այդ հողը ինչով է մերը եղել։ Ինչով մենք բացատրեք ինչով այնտեղ դպրոց են կառուցել, մանկապարտեզ են կառուցել, գործարան են կառուցել, ապրել ենք այնտեղ։ Բնակավայր ինչով է մերը եղել։ Մերը չի եղել, որ ասում են Ղարաբաղը մերն էր, այլևս մեր չի, սուտ է դա։ Առանց Արցախի չկա Հայաստան։ Լեռնային Ղարաբաղը միշտ եղել է Ադրբեջանի կազմում, եւ Հայաստանի Հանրապետությունը միշտ ճանաչել է Ադրբեջանի կազմում։ Արցախը պետք է ապրի, եւ Արցախը պետք է լինի ինքնորոշված, եւ Արցախը պետք է լինի անկախ, ինքնուրույն, հզոր եւ հպարտ, ինչպես այսօր է, ինչպես եղել է։ Այո, ես ճանաչել եմ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ Ղարաբաղը Ադրբեջանի տարածքային ամբողջականության մեջ։ Нагорный Карабах не может и не будет никогда в составе Азербайджана. Это уже исключено. И это 100% факт. Առաջին ղեկավարն եմ, ով ճանաչել է Լեռնային Ղարաբաղ Ադրբեջանի կազմում եւ ով ճանաչել է այդ տրամաբանությամբ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Տեսակ սիրելի բարեկամներ, ինչ է եղել, ոնց է եղել, մենք բոլորս մի հատ թարմացնենք, որպեսզի իմանանք ում հետ գործ ունենք, բայց արի ու մի տես, որ մենք դեռ մինչև վերջ չգիտենք ում հետ մենք գործ ունենք։ Մինչև Նիկոլ Փաշինյանը քաշքշում է հայ կանանց, հայր մայրերին եւ վիրավորում է մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, մեր հանրապետությունում ադրբեջանցիները վխտում են, իսկ ադրբեջանական բլոգերները հայկական լեզվով անում են քարոզարշավ ի օգուտ Նիկոլ Փաշինյանին, որպեսզի չասեն դա լկտի սուտ է, խնդրեմ այս տեսահոլովակները, սիրելի բարեկամներ։ Bütün Azerbaycan'ı ve bütün Türk dünyasını selamlıyorum. Arkadaşlar öncelikle bilgi vermek isterim ki burası kadim bir Türk toprağı, kadim bir Azerbaycan toprağıdır. Burada 2 milyona yakın Azerbaycan Türk'ü kardeşimiz yaşıyordu. Lakin buradan sürüldüler. Ve halen 500 bininden haber dahi alınamıyor. Buradan çok güzel bir şiir okumak istiyorum. Bütün Azerbaycan'a ve bütün yerazlara özellikle buradan sürülmüş canlarımıza. Hekim, benim reseptime derman yerine Təbrizlə İrəvanı qoşayas həkim. Başqa hep axtarıb məlhəm arama, Kubatlı, Kəlbəcər, İrəvan yaz həkim. Bula al qanıma, al bayrağımı, dərdimə elac üçün yaz torpağımı, mənim İrəvansız ötən çağımı, nə yaşa, nə də ki ömrə yaz həkim.
Ժողովուրդ, քվեարկեք Փաշինյանի օգտին։ Նրա հետ կլինի խաղայություն եւ բարգահացվում։ Ջիգարես ախպերես։ Տեսակ, մեկնաբանեք ինքներդ։ Ես որ ասում եմ սրան գալու են, շատերը ասում եք միգուցե չափազանցացնում եք, ընկեր Ֆարմանյան, դե ոնց պիտի գան, գալու են եւ տիրանալու են, եթե վերարտադրվավ Նիկոլ Փաշինյանը։ Իսկ ինչ վերաբերվում է, որ այս մարդը կատարյալ ստախոս է եւ հայ ազգի դավաճան է, ես հիմա ձեզ կապացուցեմ 2 վայրկյան։ Դուք բոլորը երևի տեսել եք, իսկ ովքեր չեն տեսել, ես հիմա կտեղադրեմ այդ տեսահոլովակը, որ իրոք քաշքշում էր մեր հայ տիկնոջը, Նիկոլ հայ մայր է, հայի մայր է նա, Նիկոլ, նա անձրնե մխելի է, Նիկոլ, եւ մնացած կպահականներ, որից մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացին ասում է ձեզ կորեկտ պահեք, արդեն երկրորդ օրը ասում է ես ձեզ բան չեմ արել։ Հիմա խնդրեմ տեսահոլովակները։ Խնդրում եմ ձեզ, շատ եմ խնդրում ձեզ, մի քիչ ժողովրդի հետ խոսալիս փոխեք այդ տոնը։ Որ տոնը։ Այդ կանանց վրա հարձակում է։ Կանանց վրա հարձակում Ես չկա։ տեսել եմ YouTube-ն էլ է ցույց տալիս աղա։ Կանանց վրա ոչ մի հարձակում չկա, հարձակում կա։ Ես կանանց հարգում եմ, որ բոլոր քաղաքացիներին են հարգում։ Ես այդ հարգանքը չեմ տեսնում ձեր։ Ես հարգում եմ ձեզ, ես հարգում եմ ձեզ։ Այդ ձևերն էլ արդեն չի անցնում։ Խնդրում եմ ձեզ, ձեր լեքսիկոնի վրա աշխատեք։ Ես աշխատում եմ, Աշխատեք շատ աշխատեք, անպայման։ որ մարդիկ ձեզ տեսնելիս Եղավ։ Կին կլնի, տղամարդ կլնի, ով եկավ նույն խոսույթով կանգնեց հանդես եկավ, վզիչ բռնել եմ շպրտել։ Տեսակ, սիրելի բարեկամներ, տեսակ, նա ասում է տես բան չեմ արել։ Նա չի ասե, որ ինչու դուք չեք զոհվել։ Նիկոլ Փաշինյան, ոչ թե վարչապետը, այլ յուրաքանչյուր հայի բերանը պետք է ծռվի, ով ափսոսում է, որ հայ չի զոհվել։ Էս ինչ ես խոսում։ Հայը ստեղծելու համար է, հայը ծնելու համար է, հայը բարգը վաճելու համար է, Նիկոլ, ոչ թե մեռնելու կամ զոհվելու։ Նիկոլ, ես ինչ պատասխան ես տալու, ես ինչ դաժան պատասխան ես տալու, քո ամեն մի խոսածը, քո ամեն մի հիստերիկ վիպդները շատ թանկ անստելու, քո վրա, քո շրջապատի վրա, Նիկոլ, ուզում ես սպառնալիք ընդունի, ուզում ես զգուշացում ընդունի, կանգ առ Նիկոլ, կանգնի Նիկոլ, մի շարունակի, այդ քարոզարշավը ձեր դիշովի, այդքան չարժի, որ դու քո վրա այդքան հոդվածներ ես վեկալու, դատարանը լինելու է անխիղճ, Նիկոլ, ես եմ հետևելու, Հայաստանի ժողովրդական կոմունիստական կուսակցությունը դատարանի գլխին կանգնելու է տենատե դատավարությունը ինչպես է ընթանում, բայց ժողովրդական դատավարությունը լինելու է արդար, Նիկոլ, հիշի դու էդի։ Ոչ թե մենակ Նիկոլն է քաշում, սիրելի բարեկամներ, այլ նաև իր լրագրողը, մեկ լաչարի մեկը կա, ոչ խոսալը գիտի, ոչ չափերը գիտի, ոչ եսի միջ գիտի։ Ես կանրադառնամ շատ շուտով այդ աղջնակին։ Եթե չեք հավատում, տեսեք, նա ձեռքերը կոնտրոլից բաց է թողնում, սիրելի բարեկամներ։ Խնդրեմ այս տեսահոլովակը, որ չասեն լկտի սուտ է։ Մարդկանց հետ խոսալու ոչը, մարդկանց հայրերը։ Հիմա զեկուցում եմ ձեզ այդ քարոզարշավի վերաբերյալ։ Իշխանությունները, կրկնում եմ, իշխանությունները, բոլոր լծակները իրենց օգտագործում են եւ պետական ռեսուրսը քաշում են, այդ պետական հիմնարկները եւ այլն, քաշում են ընտրությունների մեջ։ Անձինս դա վերաբերվում է դասատուներին, ուսուցիչներին չէ, մանկավարժներին չէ, դասատուներին է դա վերաբերվում։ Հասկանում եք, դա վերաբերվում է դասատուներին։ Հիմա տեսնենք ինչպես են իրենք հերկում եւ ինչպես են լրագրողները այդ ամենը շարունակում։
Խնդրեմ երկու տեսահոլովակ։ Մեր ռեյտինգն ացած է, այս լուրջ եք ասում։ Այդպես են ձեզ ասում։ Ով ասում։ Իրանք հավատում են իրանք ասացին։ Դուք Հայաստանում եք ապրում, շփվում եք մարդկանց հետ։ Օրինակ այստեղ շփվում ենք դպրոցների կոլեկտիվներ, տարբեր այդպես եկել են։ Դուք դպրոցի կոլեկտիվ եք։ Հիմա փոխտնօրեն եմ դպրոցում։ 15 մանկապարտեզից։ Դպրոց։ Որ դպրոցը Վանաձորի։ Այո, Որ համարի այստեղ մի քանի դպրոցներ։ 17։ Ես այս պահին համատիրությունում տեսուչ, թաղամասային տեսուչ։ Նիկոլ Փաշինյանի թիմն է, շտաբից ենք եկել մենք հավաքված, ահա, այո։ Մեծ է թիմն է, շատ։ Ոչ այդքան, բայց մոտավորապես շատ ենք, տարբեր շտաբեր ա, միացել ենք, եկել ենք աջակցելու մեր թիմին։ Քվականները։ Շտաբներն են այսինքն։ Վանաձորի թե թատրոն եք գնում։ Դուք փորձ եք անում, հա, վարչապետի այցից առաջ փորձ եք անում։ Այս ինչ խումբ է։ Խումբի դպրոցն է։ Որ դպրոց։ Վերին Արտաշատի միջնակարգ դպրոցը։ Իսկ այն տիկինը որ ցուցումներ ա ձեզ տալիս ով է։ Բարի դասատու է։ Դասարանով եք։ Թակենք էլի։ Դուք եք բարի ուսուցչուհին դուք եք բարի։ Այստեղ պար չկա, այսօր պար չի լինելու։ Ասեք, ինձ ուղեք հարցերին։ Պար չունենք այսօր։ Քաղաքացի ենք։ Ես չեմ խանգարում։ Խանգարում եք։ Չեմ խանգարում, դուք եք որոշում, դուք չեք որոշում։ Աշխատանքներ եք իրականացում, որ խնդրեմ մի քիչ մեկ, երեխաներին ասավորվեն։ Շնորհակալ եմ շատ։ Արի բարի։ Կներեք, բոլորին եք այսպես դիմավորում։ Ներողություն, սա ինչ խումբ է։ Ես լրագրող եմ, իմ անունը Նարեկ է։ Սա ինչ խումբ է։ Երաժշտական դպրոցի խումբ է։ Գյուղի։ Այո, այո։ Դուք տնօրենն եք։ Դուք տնօրենն եք երաժշտական դպրոցի։ Իսկ ով եք։ Մի հատ սասենց կանի։ Իսկ ինչու եք ցուցումներ տալիս կներեք երեխաներին։ Մեր ընդմիջման ժամն է, կազմակերպչական հարցերով զբաղվում ենք, ընդմիջման ժամ երկուսին կգնանք աշխատանք։ Իսկ ինչ եք աշխատում։ Դա արդեն կարևոր չի։ Մեզ փոխանցել են, ես գնացի վերցրեցի։ Ո՞վ է փոխանցել։ Հայաստանի դրոշը։ Հա։ Այնտեղ մի հատ մարդ կար, դրոշները Դպրոցում։ Չէ, այստեղ։ Հա։ Իսկ դու այսօր դպրոց եղել ես։ Հա, եղել եմ։ Նիկոլ Փաշինյանն եկել էր։ Դպրոց։ Հա, ժամը 9-ի մոտ էր։ Այսօր։ Հա։ Բայց որ դասի չեք դուք։ Դասի էինք, ուղղակի եկել ենք ստեղ հենց։ Դասը ավարտվեց, թե։ Հա, ավարտվեց։ Չասեցիք Փաշինյանի այցի համար եկել եք ստեղ։ Հա։ Ես դասի։ Քանիսին է ավարտվել ձեր դասերը։ Մի րոպե։ 12-25 զանգը տվել է։ Բայց սովորաբար երբ է դասերն ավարտվում։ 2-ից 5 պակաս։ Այսօր շուտ եք մի քիչ ավարտել։ Որ գաք այստեղ դրոշները պահեն։ Ահա։ Իսկ ձեր դասարանը բոլորն են այստեղ որ դրոշները ծածանեն։ Հա։ Էլի շուտ եք ավարտել որ գաք։ Ահա։ Իսկ ուսուցչուհիները գիտեն որ շուտ եք դուրս եկել, թե թույլ են տվել։ Թույլ են տվել։ Ինչ ասացի։ Ասեցին կարող գնանք, որտեվ իրանք էլ են եկել։ Հա, բոլորով եկել եք որ դիմավորեք վարչապետին։ Իսկ ձեր դպրոցը ոնց էր կոչվում։ Վերին Արտաշատի միջնակարգ դպրոց։ Տնօրենի անուն ազգանունը։ Խախնազարյան Շուշան։ Դպրոցից շատ Հա, են։ շատ են։ Ուսուցիչներն էլ բոլորն էլ այստեղ են։ Հա։ Տնօրենն էլ է այստեղ։ Հա, տնօրենն էլ է։ Որն է տնօրենը։ Շուշան Խախնազարյան։ Հա, դեմքով իրեն տեսնում եք դու։ Չէ, այստեղ չի, ներսն է։ Տեսակ սիրելի բարեկամներ, հիմա տեսեք ինչ է կատարվում։ Կատարվում է հետևյալը։ Ես երեք գնացել եմ շրջաններից մեկը եւ մի երեխայի դոշին տեսել եմ փակցված այս քարտեզը, խնդրեմ։ Տեսակ բարեկամներ, երբ որ ես երեխայի մոտիկացա, իդեպ որպեսի չասեն լկտի սուտա, համ երեխայի հասցեն կա, համ տունը կա, համ հեռախոսի համարը։ Երբ որ ես երեխային ասեցի բալիկ ջան, իսկ դու գիտես որ այս քարտեզի վրա բացակայում են մեր հողերը, հայկական հողերը եւ անձինս Արցախը։ Ինչի երեխան պատասխանեց. հարգելի պապիկ, մեզ ուսուցչուհին ասել է, որ Արցախը մերը չէ։ Այդ ուսուցչուհու հետույքը ճղելու ենք։
քպական ուսուցչու հետույքը ճղելու ենք այն ուսուցիչները, ովքեր այդպես քարոզ են տանում երեխաների նկատմամբ եւ երեխաների մոտ, հետույքները ճղելու ենք եւ հագցնելու ենք գլխներին։ Քանի որ այդ դասատուներ, ծախված դասատուներ, բոլորը պատասխան եք տալու նման քարոզչության համար, իսկ ադրբեջանցիները այն ժամանակ, երբ որ Արցախը հայկական էր, սիրելի բարեկամներ, տեսեք ինչ են քարոզե, խնդրեմ։ А вы знаете, кто враги Азербайджана? Кто наши враги? Армения! Почему они наши враги? Кто мне скажет? Они наших людей убивали. Ага, еще кто что может сказать? Еще что они сделали? Они убили всех наших солдатов. Ага, хорошо, давайте поговорим. Давайте посмотрим на нашу карту. 20% земель Азербайджана оккупированы армянами. Они так захватили одно место, где есть ресурсы всякие, золото. Ես հələ իմանամ ով է դասատուն, դու ափսոսալու ես, որ դու երկիր ես ծնվել, որ դու աշխարհ ես ծնվել, դու ափսոսալու ես, ու բոլորի տա վերաբերվում, ով որ մտնի քաղաքական խաղերի մեջ, տնտուն ու տեղերը ձեր վեր ու վար եմ անելու, հələ դու փորձեք մտեք քաղաքականության մեջ, հիմարներ, երեխեքիներ սրած վստահել են, որ սրած երեխա դաստիարակել, որ դասատուի վրա մի հատ պիրսինգ եղավ, մի հատ նակոլկա եղավ, դատապարտվելու եք ծմա բանտարկության, հերիք եղավ, բոր եղավ, պարակտեք, ես ինչի եմ այսքան վրդոված, սիրելի հայրենակիցներ, քույրերի և եղբայրներ, ուսուցիչը, մանկավարժը պետք է մնա մանկավարժ, դա սրբություն է, էսի զիբիլ ժեխը բերել լծել են դպրոցները, հիմա է քարոզարշավ են անում, Այլեն սև քարոզարշավ բերեմ գլխներիդ, աշկերները թռի գալլեկըտ, հիմարներ, սիրելի բարեկամներ, սիրելի հայրենակիցներ, KP-ի մեջ իրար ուտոցի է եթում, քանի որ սրա զավզակությունները անգամ նրանք չեն կարող տանել, հիմա տեսեք, էսի մենակ ուտում եմ, մենակ նստում ուտում եմ, ուրիշ բան չի անում, ղժղժում է և անում է ինչ, իրար մեջ ասում է դուք չգիտեք ես ինչ եմ անում, խնդրեմ այս տեսա հոլովակը։ Բա վարչապետ, հալա չէ ուղղեցնենք մի հատ մեր համար։ Մոտ գերատերը, ինչ-որ ապե գերատերը ատարում մեզ դեսել է։ Հանացյան, ասել։ Չէ, հաշավանքների Նույնիսկ սեփական մարդիկ եկան Փաշինյանի մոտ խնդրելով. լռիր, դու վնասում ես մեր վարկանիշին։ Հրապարակ թերթը հաղորդում է, որ խորհրդարանի խոսնակ Ալեն Սիմոնյանը վարչապետին փոխանցել է կուսակցության ներսում տիրող խուճապը։ Այս շաբաթ չափազանց շատ սկանդալներ եւ թշնամիներ է ձեռք բերել։ Փաշինյանի պատասխանը պարզ էր. նրանք ոչինչ չեն հասկանում, նա գիտի թե ինչ է անում, սակայն մտահոգության պատճառները աճում են։ Անցած շաբաթվա ընթացքում Փաշինյանը վիճաբանել է մի տարեց կնոջ եւ արցախցի տեղահանվածի հետ։ Բողոք է ստացել կոռուպցիայի դեմ պայքարի կոմիտեում եւ քննադատություն է ստացել Էջմիածնից։ Նույնիսկ նրա դաշնակիցները խնդիր են տեսնում վարչապետի անպատշաճ վարքագծի մեջ։ Տեսակ, իրանք անգամ իր մեջ դա լուրջ ինֆորմացիա է, լուրջ տվյալներ են։ Դինեց օթից վերցրած, ըստ օթում պտտվող լուրերի չի։ Հիմա հաջորդը, սիրելի բարեկամներ, բոլորս գիտենք, որ բացի թմրամոլությունը,
Բացի սպանությունները մենք ունենք նաև մեծ խնդրեմ եւ մեծ աղետ մեր հանրապետությունում, քանի որ կազինոները եւ գիշերային ակումբները ներ են քաշում մեր քաղաքացիներին եւ հանում են իրենց տրուսիկի վերջի ռեզինը, որը որ վերջաբանը լինում է շատ տխուր, քանդվում են ընտանիքներ, քայքայվում են առողջ ընտանիքներ, բաժանություններ, ինքնասպանություններ, սպանություններ եւ այլն եւ այլն։ Դա վերաբերում է կազինոներին, թե on-line, թե ոչ on-line։ Մենք շատ ենք մտահոգված այդ հարցով, քանի որ դա նույն նարկոմանիանն է, նույն խուժանությունը, այլասերվածությունը եւ մյուս վատ բաների հետ հավասար է խաղամոլությունը։ Բայց եկեք տեսեք, որ երկրի վարչապետ Նիկոլ Փաշինյանը դրա մասին ունի այլ կարծիք։ Նա ասում է, առևտուրն էլ է բան, համեմատում է առևտուրը, բիզնեսը կազինոյի եւ խաղամոլության հետ։ Չեք հավատում, խնդրեմ տեսահոլովակը։ Ես ես խնդրում եմ շատ կարևոր բան եմ խոսելու, որ հայազգի շահերից եմ խոսում։ Դուք էլ ինձ ստայմ ճանաչում եք եւ հիշեցիք։ Ես դες հիշում եմ։ Հիմա այսպես է խնդիրը։ Ուրեմն մեծ կազինո կա մեր երկրում, որ Աստված չի օրնելու մեր բյուջեն ընդհանրապես, որտեղ դա սատանայից է, ոչ էլ դուք պետք է։ Ինչ կազինո։ Շանգլենք, որ ուզում է լինի։ Բոլոր կազինոները սատանայի տներ են։ Դուք Լավ է, բայց չի չափազանցնում։ Չեմ չափազանցնում, ես ցիտում եմ Աստվածաշունչը, դուք էլ մկրտված եք, գիտեմ։ Ո՞նց Աստվածաշունչում ինչ է գրած կազինոների մասին։ Գրված է, որ չի կարելի օրհնություն ստանալ այն գումարից, որը որ գալիս է սատանայից։ Իսկ կազինոն ծնում է սպանություն, ատելություն, ինքնասպանություն, դե որ նա այն ցանկացած առևտուր տենց։ Երկրորդը գալիս է ստրիպտիզ ակումբները, որ նույնպես չի օրհնում Աստված այդ բյուջեն։ Եվ շատ լավ, բայց Հայաստանը ինչքան ամեն հարգանքով դուք անադարձ անելու եք այս մտքին։ Ես վստահ եմ, դա գիշերն է լինելու շատ ուշ։ Եվ երրորդ ամենակարևոր պարոն Փաշինյան։ Ուրեմն մայր օրենքը ես վստահ եմ գրողները քրիստոնյա են, խնդրեմ իրանց, որպեսզի իշխանություն չտա Եհովայի վկաներին բացահայտ պաստառները դնեն եւ ողջավորություն անեն, որ կործանեն երեխաների հոգիները, այլ թող որ գնան մեր բոլորի սիրած հայ առաքելական եկեղեցի։ Եվ ով որ ուզում է լինի գահին իշխանության, աստծոյնությամբ թողին, իմ քերին կլինի, դուք կլինեք, ով ուզում է լինի, միայն թե աստծոյնությամբ լինի։ Եվ այս խնդրանքներից խնդրում եմ ուշադրություն դարձնեք, լավ։ Նիկոլ Փաշինյան, ինչ ես ուզում դու ես ազգից։ Վերջով ասա, ինչ ես ուզում։ Ինչ ես տվել հայ ազգից, որ չես կարող վերցնես, Նիկոլ։ Էդ էլ դնենք կողքի, սիրելի բարեկամներ։ Այս մարդը ասում է 3 անկլավ պետք է տակ, մեկը տվել է արդեն։ Կարող եք գուգլել, տեսեք, որ տվել է։ Փաշինյան, նախ խնդրեի անդրադառնալ վերջին օրերի տեղեկություններին Իրանաշարի հետ կապված, կա տեղեկություն, որ արդեն քարտեզում փոխվել է, Google-ի Իրանաշարի անվանումը, դուք քաղաքացիներից մեկի հարցին պատասխան դեպի չեք հանձնել առաջիկա, ասում եք երկու վիու նշեցիք, ադրբեջանական անուններ տալով, երրորդը չասեցիք հավանաբար նկատում էիք Իրանաշարը, ճիշտ են արդյոք տեղեկությունները, դուք ավելի լավ ասում եք, որ այսպես կոչված անկլավների հանձնման համար չկան իրավական հիմքեր, եթե ճիշտ են այդ տեղեկությունները, որ առաջիկա Իրանաշարը հանձնվելու է, ինչ իրավական հիմքեր դուք հանել ջրի երես, ինչի հիման վրա է դրանք ունենալու։ Ձեր հարցը հիմնված է երկու բազիսային դրույթի վրա, երկուսն է սուտը։ Առաջինը, որ Google-ում որևէ անուն է փոխվել, Google-ի գոյության ողջ ընթացքում այդ անունը եղել է այդտեղ, սկսենք այդտեղից, ողջ ընթացքում։ Այսինքն Google Maps-ը կամ Google Earth-ը ինչքան գոյություն ունեցել, այդ անունը այդտեղ եղել է։ Այլ բան, որ ոմանք նոր են նկատել դրա մասին։ Երկրորդը ասում եք քաղաքացու հարցինի պատասխան դուք ասցիք հանձնում եք չգիտեմ ինչ։ Երկրորդը սուտը։ Հասկանում եք, այդ կուլտուրան, որ կարելի է նույնիսկ ուղիղ եթերում հնչածը դարձնել սուտ, այդ կուլտուրայի մասին դուք պետք է խոսեք։ Ասում եք դուք սուտ եք ասում, սուտ։ Ձեր հարցը տալիս եք, որ լրատվամիջոցից եք, ոչ մի զարմանալի բան չկա։
ասում եմ դուք սուտ եք ասել։ Այն ինչ որ դուք ասի, ձեր հարցի երկու բազային դրույթը սուտ է։ Ասեք, ինչ հարց է։ Արարատ Միրզոյանը ասում է, որ մենք անկլավներ տարածքներ ունենք Հայաստանի տարածքում։ Ասեք, որ տարածքների մասին է։ Հիմա այդ ուղղակի բոլորս իմանանք, բոլորը քվեարկելով մենք ինչ տարածքներ ենք անցնելու։ ոչ մի տարածքի Հայաստանի Հանրապետության ինքնիշխան որևէ տարածքի մասին խոսք լինել չի կարող։ Մենք մի րոպե նայեք, մենք ինքներս ունենք խնդիր։ Արցվաշենը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք է, եւ եթե մենք հրաժարվենք չենք կարող ասենք հրաժարվել, չենք կարող ասել Արցվաշենը չկա։ Հիմա ինչպես չենք կարող հրաժարվել, բայց մեր տարածքում ասեք, որ տարածքա, որ ուղղակի իմանանք, էլի որտեղ ենք։ Ադրբեջանի 3 տարածքները, որը Վախուդարլի, Խելեմլի, Էսի ասում է ինչի, որ վաղը չմիսորը ինքը եթե Աստված չանի վերարտադրվավ ու ինքը հողերը տվել ժողովրդասի ես ինչ ես անում Նիկոլ ամենայն փրկիչ ասելու է ես ձեզ ասել եմ տեղադրելու է տեսահոլովակներս ես ձեզ ասի դուք ինձ ընտրեցիք ինչ եք ուզում դուք եք արել դա մեր խնդիրն է էտա պատասխանը լինելու իսկ սիրելի բարեկամներ որպեսզի մենք իմանանք որ մենք ունեցել ենք նման ղեկավար ունեցել ենք հայ ազգին բարեկամ ղեկավար, որը իրոք ազգանվեր են իրենց ժողովրդին, ովքեր ժողովրդավար են, կան այտենց, եղել են այտենց ղեկավարներ, տեսնենք այս տեսահոլովակները։ Уже прошел год, как его не стало, а этого даже не осветили по новостям. Он не был большой звездой, но в сердцах людей он навсегда оставил огромный след. Его считали самым бедным президентом в мире, но с самой богатой душой. Только представьте, Хосе Мухика, бывший президент Уругвая, жертвовал 90% зарплаты своему народу. Он жил на маленькой ферме, без центрального водоснабжения, вместе с любимой женой и собачкой с 3 лапками. Ездил на стареньком Volkswagen, лечился в обычной больнице и стоял в очереди наравне со всеми. Он самостоятельно приносил воду из колодца. За 5 лет правления он вдвое снизил уровень безработицы. Когда ему предложили частный самолет, он купил вместо этого спасательный вертолет для народа. А после ухода из политики он отказался от пенсии сенатора в пользу нуждающихся. Однажды он сказал: «Власть – это не привилегия, это служение обществу. Те, кто любит деньги, не должны идти в политику». Поставьте лайк, если он достоин уважения. Подписывайтесь на наш канал Душевно, если устали от бесконечного потока плохих новостей. Կարող է պատահել լինի Հայաստանի ղեկավար, որ չուզենար Ղարաբաղը միանալ իր մայր հայրենիքին։ Ես դա համարյա թե բացառում եմ, եթե նորմալ մարդ է, չի կարող պատահի չուզենա իր հայրենիքից կտրված մասը ուժի միջոցով վերցված մասը չվերադարձվի, դա անհնար բան է։ Ուրեմն եթե ես էլ եմ այդ հարցին լուծմանը կողմնակից, որովհետև կարող է պատահի եւ ասես ես դեմ եմ, չէ՞, ես դեմ եմ։ Բայց այդպիսի բան ասող չի կարող պատահել։ Պատահական մարդու դնում էին պատասխանատու պաշտոնների ելնելով մի սկզբունքից մեր թիմից է։ Ես ընդհանրապես այդ թիմ հասկացողությունը չեմ ընդունում, որովհետև տնտեսություն վարելը, քաղաքականությամբ զբաղվելը ֆուտբոլ խաղալ չի կամ բասկետբոլ խաղալ չի։ Դա լուրջ պատասխանատու գործ է։ Եվ ոչ մի ղեկավարը տրեներ չի, մարզիչ չի։ Ղեկավարը պետք է լինի ուղղություն տվող եւ գաղափարներ գեներացիանող մարդ, որը կարողանա իր սեփական տեսնելով իր սեփական վերլուծությունների հիման վրա ճիշտ ուղղել այս կամ այն գործը։ Պատահական մարդուն, որը կյանքում չի տեսել ոչ մի, բերում են դնում են նախարար։ Ավելին ասեմ, մեր դժբախտությունների այսօրվա տնտեսական այսպիսի ծանր վիճակի հիմքում ընկած է նաև այն, որ ցավոք սրտի նոր իշխանությունները մինչև օրս էլ չունեն տնտեսության զարգացման հստակ կոնցեպցիա։ Առավել ևս չունեն կոնցեպցիա հայացակետեր, համակարգ հայացքների արդյունաբերության զարգացման։ Նավը թողել են, գնացել ալեկոծված ծովում գնում է։ Չկա ղեկավարը,
իսկական ղեկավարը, ղեկավարող ուղղություն տվողը, ճիշտ ընտրություն կատարող ուղղությունների, որպեսզի procesները, գործընթացները գնան ճիշտ հունով։ Եթե մի մարդ կոնցեպցիա չունի որևէ գործ անելու եւ բեկորային է անում ամեն ինչ, այսօր այս հարցը լուծենք, մնացածը կտեսնենք, այդ մարդը երբևիցե հաջողության չի հասնի։ Իսկ կոնցեպցիա ունենալ, դա նշանակում է շատ լուրջ մտածված ծրագրային համալիր գործընթաց ապահովել։ Տեսակ սիրելի բարեկամներ, տեսակ կան, մենք դեռ կանք, ուղղակի մի հատ արթնացեք, ինչ պետք է անի Նիկոլը եւ քանդիր պետությունը, որ դուք արթնանաք, ասեք մենք ձեզ օգնենք։ Հունիսի 7-ին մեր շիրգաչի, իմ հայ ժողովուրդ, քնից արդացեք, քանի շանս ունենք ես գժին մերժենք, քանի կարող ենք ինչ-որ բան փոխենք, քանի կարող ենք երկիրը փրկենք, քայլ արա մեր շիրգաշին, հունիսի 7-ին մեր շիրգաշին, հունիսի 7-ին Արդացեք քնից, ազատվենք թուրքից, որ հավիտյան չզրկվենք հայրենիքից, արթնացեք քնից, ազատվենք գժից, որ ապրենք հանգիստ հունիսի 8-ից։ Ես չեմ սիրում այդ բառերը, ժեղ, զոմբի չեմ սիրում, դուք բոլորդ մեր քուր եւ եղբայրներն եք, եւ մենք միասին պետք է կառուցենք այս երկիրը։ Միայն ձեզ արթնանալ է պետք, ձեր ցավը տանեմ։ Սիրելի բարեկամներ, մեկ անգամ եւս ուզում եմ կրկնեմ, Հայաստանի ժողովրդական կոմունիստական կուսակցությունը եւ ես Արտուր Ֆարմանյանս ձեր հետ ենք, միասին ենք։ Մինչև վերջի շունչս ես կանգնելու եմ եւ պայքարելու եմ հանուն Հայաստանից Հանրապետության եւ հանուն հայ ազգիս։ Բայց առանց ձեզ մենք անզոր ենք, սիրելի բարեկամներ, հավատացեք, դուք եք մեր ուժը, դուք եք մեր հենարանը, ես ոչինչ եմ առանց ձեզ, բայց ձեզ արթնանալ է պետք, եւ մենք ուշադիր հետևելու ենք հունիսի 7-ին, անպայման հորդորում եմ գնացեք կտրատարածներ, մի թողեք, որ սա վերարտադրվի, մի թողեք, եւ երբ որ կգա նոր իշխանությունը, եւ մենք կարճ ժամանակներում կտեսնենք, որ այս մարդիկ էլ ուշքի չեն եկե, ուզում են անեն նույնը, Հայաստանի ժողովրդական կոմունիստական կուսակցությունը, ես Արտուր Ֆարմանյանս, քայտարեմ համազգային ազատագրական շարժման մասին, եւ մենք ազգովիկ ենք եւ կմաքրենք բոլոր ժեխերից Հայաստանից Հանրապետությունը։ Այսօր այսքանը, կներեք, որ մի քիչ երկար եղավ այս տեսահոլովակը, կներեք ինձ էմոցիաներիս համար սիրտս պայթում է այս կատարվող իրավիճակից։ Սիրելի բարեկամներ, գնում եք ընտրության, որպեսզի չպարտվեք, ընտրելու եք, որպեսզի չդավաճանվեք, ընտրելու եք, որպեսզի չստորացվեք, ընտրելու եք, որպեսզի չլինեք խափնված։ Դա իմ հորդորն է ձեզ։ Իսկ իմ անձնական կարծիքը, թե որ ուժին պետք է տան ձայնը իմ հետևորդները, իմ էլեկտորատը, ես քայտնեմ շատ ուշ, հետևեք եւ կասեմ, բայց մինչեւ ընտրությունները։ Եվ մեկ անգամ եւս ուզում եմ կրկնեմ, դա լինելու է իմ կարծիքը։ Լսեք, թե չլսեք, դա ձեր յուրաքանչյուր իրավունքն է, ձեր սրտի, ձեր գաղափարի թելադրակը։ Դուք եք որոշողը, ձեզանից ենկոն որոշող չկա, քանի որ դուք պետք է կերտեք այսօր Հայաստանի ապագան։ Скажи мне, Чудра, кто больше знает, дурак или мудрец? Дурак. Мудрец во всем сомневается. Хорошо быть дураком, Чудра. Много мудрости,
много печали. Молодые люди, не верьте тому, что все в советское время было отвратительно. Это очень важно не верить. Слово здоровье от слова дерево, древо, с древа будь. Когда рубят корни, дерево вянет. Советский Союз для нас корневая система. Мы должны отрубить сучки, засохшие, корявые, но мы не должны рубить корни. Поэтому и листва наша вянет, что мы не взяли то лучшее, что было в советское время, с собой в наше будущее. И живем поэтому на таком поганом настоящем. Կեցե Հայաստանից Հանրապետությունը, կեցե հայ ազգս, կեցե հայկական սփյուռքս, կեցե ջավախ հայությունս, կեցե Արցախ հայությունս, կեցե հայկական Արցախը Նիկոլ Փաշինյան, Ալեն Սիմոնյան, Նիկակոյնի Ղարաբաղ, Արցախ, Արցախից վերադառնալ է Արցախ, տեր կան մի իրեն սրբություններին, եկեղեցու շիրիմներին եւ նոր ծնունդ է ապրելու Արցախը Նիկոլ Փաշինյան։ Դու կտեսնես դա։ Կեցե մեր առաքելական Սուրբ եկեղեցին, կեցե մեր ավակ քույրերը եւ եղբայրները, տատիկ եւ պապիկները, ձեր ցավը տանեմ։ Դուք պետք է ապրեք երջանիկ կյանք ձեր մնացած օրերը։ Դուք պետք է տեսնեք հիանալի ծերություն, հպարտանալով ձեր երեխաներով, ձեր թորնիկներով, ձեր ծորնիկներով։ Պինդ եղեք, ամուր եղեք։ Ես ձեր ցավը տանեմ։ Լավ եղեք ժողովուրդ ջան, այսօր այսքանը հույսով եմ կհանդիպենք Աստված բոլորիս պահապան, ստեսություն։ Պայքարելու ենք մինչև վերջ։